Ողջույն թանկագիններս, բարի գալուս տարևի խոհանոց։ Այսօր մեծ սիրով պատրաստելու եմ շատ համեղ տոնական աղցան։ Ինչ է հարկավոր մեզ աղցանը պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է 350 գրամ լոբի, ես վերցրել եմ խաշած լոբի, կարող եք վերցնել նաև պահածոյացված լոբի։ 250 գրամ փափկամիս, հավի փափկամիս եմ վերցրել, կարող եք փոխարինել հավի կրծքամսով, կարող եք փոխարինել նաև տավարի մսով։ Մեզ հարկավոր է 200 գրամ գազար, 2 ատամիկ սխտոր, մի փոքր փունջ համեմ, մի փոքր ձետ, քացախ, մայոնեզ, համեմունքներից մեզ հարկավոր է կարմիր, սև պղպեղ, կորեական աղցանի համար նախատեսված համեմունք, մի փոքր աղ, համեմի սերմեր եւ իհարկե կես թեյիկ թալ շաքարավազ։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Առաջին հերթին պատրաստում ենք կորեական աղցանը։ Մեզ հարկավոր է կորեական աղցանը պատրաստելու համար նախատեսված քերիչ։ Վերցրել եմ 200 գրամ գազար, այն քերիչով կանցկացնենք։ Գազարը քերիչով անցկացրեցինք, այսպիսի գեղեցիկ տեսք ստացավ, այժմ կհամեմենք, ավելացնում ենք կես թեյիկ թալ շաքարավազ, մի փոքր աղ, մոտ կես թեյիկ թալի չափով կորեական աղցանի համար նախատեսված համեմունք, կարմիր և սև պղպեղ, քանի որ գազարը քիչ է, թանկագիններս, համեմունքները շատ քիչ ենք ավելացնում, և 1 թեյիկ թալ համեմի սերմեր, այն կմանրացնենք և կավելացնենք։ Համեմունքները ավելացնելուց հետո աղցանի վրա ճզմում ենք 2 ատամիկ սխտոր։ Եթե սխտորի ատամիկները մեծ են, մեկն էլ բավական կլինի։ Ավելացնում ենք 1-ից 2 թեյիկ թալ ձետ, 2 թեյիկ թալ էլ քացախ, ես ավելացնում եմ 9%-անոց խնձորի քացախ, կարող եք ավելացնել գինու քացախ։ Համեմունքները ավելացնելուց հետո այս ամբողջ զանգվածը լավ խառնում ենք։ Կորեական աղցանի վրա ավելացնում ենք 350 գրամ լոբին, 250 գրամ միսը, մի փոքրիկ փունջ համեմը և 1 ճաշի գթալ մայոնեզ։ Այս ամենը լավ խառնում ենք և արդեն մատուցում ենք։ Թանկագիններս, չտեսնված համեղ և գեղեցիկ տոնական աղցան է ստացվում շատ արագ և շատ որակով։ Դուք նույնպես պատրաստեք և վայելեք թանկագիններս։ Մեկնաբանությունների բաժնում չմոռանաք գրել հավանեցիք թե ոչ։ Այսօր էլ այսքանն էի պատրաստել։ Սիրով ձեզ համար։ Եթե հարցեր լինեն, գրեք, սիրով կպատասխանեմ։ Չենք մոռանում լայքել և կիսվել։ Այսօր էլ այսքանը թանկագիններս։ Բարի, ախորժակ։